Մինչ Նիկոլ Փաշինյանը մայր 7 հյուրանոցում պատասխանում էր լրագրողների հարցերին, շենքի դիմաց էին հավաքվել մի խումբ քաղաքացիներ։ Մենք հավաքվել ենք սատար լինենք մեր առաջատար Նիկոլ Փաշինյանին, հետերան բաժաշկան են մեր երիտասարդներին, որովհետև երիտասարդները ու մեր երեխեքը, մեր թոռները ապագա չունեն։ Հյուրանոցի դիմաց հավաքված քաղաքացիներն իրենց մեկնաբանությունն ու գնահատականն ունեին Կարեն Կարապետյանի բանակցություններին չմասնակցելու առիթով։ Վախ կա իրենց մեջ, եթե իրենք ժողովրդավարություն են ուզում ազատել, պարտադիր է եւ պարտավոր են յուրաքանչյուր հանդիպմանը մասնակցել։ Գիտեմ ինչ ուժեր են իրան հովանավորել, որ ինքը, գիտեմ, իր համառությունը անտեղի տեղը նյարդերակայքայում դառնում է հակաժողովրդական մարդ։ Քաղաքագետ Արմեն Գրիգորյանը եւս Մարիոթի դիմաց էր։ Նա կարծում է, որ Կարեն Կարապետյանը վախեցել է, որ Սերժ Սարգսյանի հետ հանդիպման սցենարը կարող է կրկնվել եւ ինքն էլ հանդիպումից հետո ստիպված լինի հրաժարական տալ։ Ինչպես ցանկացած հանրապետական, նրանք միշտ վախենում են հանրային բաց որևէ գործընթացից։ Իրենք ամենաթույլը այդ վայրում են՝ կուլիսներում, փակ տեղերում, նրանք իրենց ավելի շատ, այսպես ասած, ձուկը ջրում են զգում, բայց այսպիսի վայրերում իրենք շատ թույլ են եւ չեն կարողանում, այսպես ասած, իրավիճակին դիապետել։ Կարծիք կա, թե Կարեն Կարապետյանին Ռուսաստանն է աջակցում, նման խոսակցությունները հատկապես ակտուալ դարձան, երբ երեկ նա հեռախոսազրույց ունեցավ Վլադիմիր Պուտինի հետ։ Կարեն Կարապետյանն նաև մի օր առաջ եւս մի մանիպուլյացիա է կատարել Միլսի հետ, դեսպան ԱՄՆ-ի դեսպան Միլսի հետ, իր հանդիպման սխագրությունը, կեղծ սխագրություն ներկայացնելով, որը հետագայում ջնջվել է ԱՄՆ դեսպանատան պահանջով։ Ես կարծում եմ, որ հնարավոր է, որ սա ավելի շատ կեղծ պատրանք ստեղծելն է։ Սա միայն ներքին խնդիր է եւ պետք է շարունակել այն ներքին խնդիր պահել եւ նրանք, ովքեր սա կփորձեն միջազգային դարձնեն, միանշանակ խիստ պատասխանատվության են հետագայում ենթարկվելու։ Հյուրանոցի շուրջ քաղաքացիները սպասեցին այնքան, մինչեւ Նիկոլ Փաշինյանը դուրս եկավ։ Ցուցարաններին ողջունելուց հետո Փաշինյանը հեռացավ, հիշեցնելով, որ այսօր հանրահավաքը կայանալու է Գյումրիում։